Հարգելի հայրենակիցներ, հարգելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ, ես ինքս տնտեսագետ եմ և այժմ առաջարկում եմ կատարել մի փոքր էքսկուրս դեպի ոչ վաղ անցյալ, որպեսզի կարողանանք վերհիշել անցյալի իրադարձությունները, գնահատենք ներկան և դատողություններ անենք ապագայի վերաբերյալ։ Եվ այսպես 2018 թվականի հեղափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանը հազդարարեց, որ նոր իշխանությունը իր գլխավորությամբ պետք է իրականացնի տնտեսական հեղափոխություն։ Ակնհայտ էր, որ տնտեսությանը անհրաժեշտ է բարեփոխումներ, ռեֆորմներ։ Տնտեսությունը բարեփոխում են, այլ ոչ թե հեղափոխում են։ Առավել ևս, որ հեղափոխություն իրականացնող անձը չի ընդունում ոչ մի իզմեր։ Ապա ինչն ես հեղափոխում, այսինքն ինչն ես փոխում ինչով, նախկին քյաբաբը խաշլամայով, ասեմ ավելին, բարեփոխում իրականացնողի համար դուխով լինելը անհրաժեշտ պայման է, բայց ոչ բավարար, բարեփոխում իրականացնողի համար անհրաժեշտ է նաև գիտելիք, որպեսի կարողանա գնահատել ռիսկերը և քաղաքական կամք, որպեսի հետևողականորեն, բայց գրագետ իրականացնի։ Եվ վերջապես, գիտելիքը կայուն կատեգորիա է, իսկ դուխը ոչ, դուխ այսօր կա, վաղը չկա։ Այսօր դուխով ես Ֆիդել Կաստրոյի պես մուրուկ ես պահում, Թրամփի գլխարկից ես կրում, որի վրա գրած է դուխով, ասում ես Ղարաբաղը Հայաստան է և վերջ, դուխով հրահարում ես պատերազմ, իսկ մյուս օրը դուխդ կոտրում են, ուրիշ բան ես ասում։ Իսկ գիտելիքի առկայության պարագայում գնահատում ես հնչեցրած խոսքերի ռիսկերը, այսինքն ինչ քաղաքական հետևանք կունենա այդ խոսքը։ Այս իշխանությունների վարած քաղաքականությունը զուրկ է գիտելիքից, լինի դա արտաքին քաղաքականություն, թե տնտեսական։ Սա է միջալուց։ Հիմա խոսենք իրենց վարած տնտեսական քաղաքականության մասին, այսինքն այսպես կոչված առաջին հայացքից ոգևորություն առաջացնող տնտեսական հեղափոխության մասին։ Եվ այսպես ինչ էր հեղափոխում և ինչպես էր հեղափոխում այս իշխանությունը։ Որոշակերեն փոփոխության ենթարկեցին հարկային օրենսգիրքը, առաջ բերելով միկրոձեռնարկություն հասկացողությունը, որի նախադրյալը արդեն կար Վրաստանում Վարդերի հեղափոխությունից հետո։ Միկրոձեռնարկություն հասկացողության մեջ ընդգրկեցին 3 կարգի տնտեսական սուբյեկտներ, ինքնազբաղված անձիկ, արտոնագրային հարկ վճարողներ և ընտանիքում բիզնեսով զբաղվողներ, որոնց շրջանառությունը չպետք է գերազանցի տարեկան 24 միլիոն դրամ։ Երևանում առևտրային գործունեություն իրականացնողները չեն մտնում այդ սուբյեկտների ցանկի մեջ, անկախ իրենց շրջանառության մեծությունից։ Այդ սուբյեկտները ազատված են եղել եկամտահարկի մասով հարկային գործակալի պարտականություններից և որպես եկամտային հարկ փոխանցում էին 5000 դրամ յուրաքանչյուր աշխատողի համար, անկախ եկամտի մեծությունից։ Մինչև միկրոձեռնարկություն դառնալը այս սուբյեկտների մոտ փաստացի շրջանառությունների մեծությունը չի գերազանցել նախկին շեմի չափը՝ տարեկան 18 միլիոն դրամը։ Հետևաբար արտոնությունը արվել միայն եկամտահարկի մասով, որի արդյունքում պետական բյուջեն ունեցել է կորուստ տարեկան 27.5 միլիարդ դրամի։ Սակայն բարձրացնելով մինիմալ աշխատավարձի շեմը 55.000-ից 75.000 դրամի, կառավարություն դրանով իսկ բարձրացրեց մյուս տնտեսավորողների մոտ եկամտահարկի հարկման բազը։ Արդյունքում կատարվեց հարկային մանյովր, այսպես կոչված միկրոձեռնարկության և եկամտահարկի մասով հարկային բեռը բաշխվեց մյուս տնտեսավորողների վրա։ Այդ թվում փոքր բիզնեսի, դրանով իսկ ոչ միայն համալրեց այդ 27.5 միլիարդ դրամի տարեկան կորուստը, այլ ավելացնելով հարկային բեռ այդ տնտեսավորող սուբյեկտների վրա ավելացրեց հարկային մուտքերի հոսքը բյուջե։ Հետագա միկրոձեռնարկության եկամտահարկի մասով արտոնությունը վերացվեց, 5000 դրամ վճարը դարձավ 20% եկամտահարկ, այսինքն զրկվեց հիմնական արտոնությունից, ավելացավ հարկման բեռը։ Այս ամենը ի սկզբանե ենթակայեր ձախողման, քանի որ չուներ
ֆինանսատնտեսական բացատրություն, թե ինչ նպատակ է հետապնդում կամ ինչպիսի կայուն զարգացման մակարդակ պետք է ապահովի միկրոձեռնարկության սուբյեկտների համար։ Արդյունքում միկրոձեռնարկություն անվանումը կա, բայց էությամբ նույն է, ինչ մինչ անվանափոխվում է։ Ուշադրություն դարձրեք, ձեռագիրը նույնն է, թե արտաքին քաղաքականությունում, թե տնտեսական։ Սկզբից դուխով նախաձեռնում ես, հետո հետ կանգնում ամենից, բերելով նախկին մակարդակի վրա։ Հաջորդ փոփոխությունն այն, որ նվազեցրեցին շահույթի դրուկաչափը 20-ից դարձնելով 18%։ Անհասկանալի էր նաև այս փոփոխության իմաստը։ Եթե տնտեսավարողը շահույթ չի կարողանում ստանալ, ապա այդ փոփոխությունը իրան պետք չի։ Իսկ եթե դրանով ցանկանում էին արտաքի ներդրումային գրավչությունը մեծացնել, ապա դա բավարար գործոն չէ, որի արդյունքը ակնառու է։ Փոփոխության ենթարկեցին ակցիզային հարկի մասին օրենքը։ Արդյունքում ավելացել է ակցիզով հարկվող որոշ ապրանքների ակցիզային վճարը դրանից բխող ապրանքների գները, այսինքն այդ քաղաքականությունը նպաստել է գնաճի։ Այսօր գնալով ավելացնում են հարկային բեռը, մասնավորապես բույկա հարկը։ Համարյա 80%-ով ավելացել է տեղական տուրքը գովազդի թույլտվության համար։ Հունվար ամսից սպասվում է շրջանառության հարկի դրուկաչափերի կրկնակի ավելացում։ Օրինակ, առևտրով զբաղողների համար 5%-ից դառնալու է 10%։ Ընդհանրապես այդ տոկոսադրուկ սամանողները հաշվել են, պայմանական որևէ մի առևտրով զբաղվող կազմակերպություն շրջանառության հարկի 10%-անոց բեռով ինչպես պետք է աշխատի, այսինքն ինչպես պետք է ավելացնի իր շրջանառությունը, որպեսզի կարողանա ծախսածածկել այդ լրացուցիչ բեռը, կամ որ մեկը կարողանա ծախսածածկի գույքահարկը, տեղական տուրքը, թե ապագայում սպասվելիք պարտադիր առողջապահական ապահովագրության բեռը։ Գործում ունեն մարդիկ, որոնք իրենք իրենց անվանում են մասնագետներ, իսկ մենք պայմանականորեն կարող ենք իրենց անվանել աշխարհներ։ Նրանք եղել են նաև նախկինում, բայց հիմա իրենց քանակ ավելի է շատացել, քանի որ դարձել են ավելի պահանջված։ Այդ մարդիկ չեն ստեղծում որևէ բարիք, նրանց առաքելությունը կայանում է նրանում, որպեսզի խեղաթուրեն գլխավոր պատճառը այս կամ այն երևույթի նկատմամբ։ Իրենք փորձում են համոզել մեզ, որ շրջանառության հարկի դրուկաչափի բարձրացումը կապ չունի բյուջեն լցնելու հետ, այլ պարզապես հավասարակշռության խախտվածություն կա ավելացված արժեքի հարկի և շրջանառության հարկի միջև։ Դրանով ուզում են որոշակիորեն հավասարակշռել այն։ Մի խոսքով, Նիկոլը մեղավոր չի, մեղավորը շրջանառության հարկն է։ Ուրմայի գիտություն այդ մարդկանց և իշխանավորների, որոնք սնում են այդ մարդկանց, շրջանառության հարկը հատուկ հարկատեսակ է, որը կոչված է իր փոքրությամբ խթան հանդիսանալ փոքր բիզնեսին շուկայում խոշորների հետ մրցակցային պայքարում։ Եվ հետո, եթե ուզում եք այդ երկու հարկերը այսպես ասած հավասարակ շրեք, ապա ավելացված արժեքի հարկի դրուկաչափը նվազեցրեք, դրանով իսկ կնպաստեք որոշակիորեն գնաճին անկման։ Կանեք դա, կասկացում եմ, քանի որ ավելացված արժեքի հարկը առաջին տեղում է բյուջեն փոխգորելու գործում։ Բազմաթիվ անգամ ասվել էր, որ պարտադիր առողջապահական ապահովագրության վճարի կիրառումը առայժմ վաղաժամ է Հայաստանի փոքր և միջին բիզնեսի համար։ Դա զարգացած տնտեսությունների գործիք է, որով աշխատողի առողջապահական վճարները լուծվում են գործատուի հաշվին։ Այսինքն, իշխանությունները ամեն ինչ անում են, որպեսզի ցույց տան, թե իրենց օրոք մենք արդեն զարգացել ենք, մենք արդեն ապագայում ենք։ Այդ պոպուլիստական նկարտումը վերջի վերջո բերել է փոքր բիզնեսի կորցանման։ Հավատացնում եմ, այդ ժամանակ անգամ աշխատանքային ռելոկանտները ինձ ֆինանսական միջոցներով չեն կարողանալու օգնության հասնել տնտեսությանը։ Իդեպ, Չարլեզուները ասում են, որ ռելոկանտների գալով Հայաստան բանկային համակարգ էր մուտք գործել մոտ $1 միլիարդ։ Ասում են, այդ գումարները ինչպես եկան, այնպես է բանկային համակարգը դուրս բերեց օտար երկրի արժեթղթեր գնելու համար։ Այսինքն, մեր բանկերը դարձան դոնոր արտերկրյա տնտեսությունների համար։
Իսկ պատասխանելով այն հարցին, թե ինչի չաշխատեցին այդ գումարները հայաստանյան տնտեսության համար, պատճառաբանվեց, որ մեր տնտեսությունը ունակ չէ յուրացնելու այդպիսի մեծ գումար։ Հետևաբար հարց է ծագում. Որտեղ մնաց ձեր 6 տարվա տնտեսական հեղափոխությունը, որ մեր տնտեսությունը ունակ չէ յուրացնելու այդ գումարի գոնը մի չնչին մասը, կամ մեր տնտեսությունը զարգացած է այնքանով, որ կարողանում է յուրացնել պարտադիր առողջապահական ապահովագրությունը, բայց ունակ չէ իր զարգացման համար յուրացնել թեկուս փոքր ներդրում։ Ստացվում է տնտեսությունից միջոցներ քաշելու համար զարգացած ենք, բայց տնտեսությանը տալու համար ոչ։ Ուզում եմ խոսքս ուղղել նման հարկաբյուջետային քաղաքականություն մշակողներին։ Տնտեսավարողը ինչպես պետք է ավելացնի իրացման մակարդակը, որ կարողանա ծախսածածկել ձեր կողմից ավելացված բեռը, դա կախարդական փայտիկով չի լինում։ Ուրեմն կամ պետք է կրճատի ծախսերը, օրինակ աշխատողների քանակը, դրանով նվազեցնի ԵԿՄՏ-հարկի և պարտադիր սոցիալական վճարի մասնաբաժինը ծախսերի մեջ, կամ պետք է ավելացնի ստվերի քանակը, դրանով իսկ փոքրացնի իր շրջանառության հարկվող բազան, որպեսզի կարողանա իր գոյությունը պահել։ Այսինքն մի կողմից բարձրացնում եք տնտեսավարողի հարկերը, դրդելով նրան դեպի ստվերի մեծացում, մյուս կողմից պարտադրում տպել կտրոններ։ Եվ այս ամենին հետևելու է վարչարության խստացում ստվերի դեմ պայքարելու ամպագորգոր լոզունգներով։ Հարգելի հայրենակիցներ, ահա հիմա հասկանալի է, թե ինչի Փաշինյանը հարկ վճարողներին անվանեց հերոսներ և կենաց ասելուց հորդորեց առաջինը խմել նրանց կենացը։ Ենթադրաբար նրա շրջապատող մարդկանց մեջ այնուամենայնիվ գտնվել են մասնագետներ, որոնք գնահատելով այս ամենի պատճառով ձևավորվող ռիսկերը, հուշել են նրան, որ այդպիսի հարկային ծախսային բեռի մեծացումը կործանարար է լինելու շատերի համար, հատկապես փոքր բիզնեսի։ Այդպիսին է Փաշինյանի Սևանյան հաճույքների ընտանիքի համար զանազան մեքենաներ գնելու արժեքը, որը ֆինանսավորվում է բյուջեի հաշին, այսինքն հերոս հարկ վճարողների։ Եվ վերջում բիզնեսի խնդիրները, հատկապես փոքր բիզնեսի, կայանում է նրա շրջանառու կապիտալի ֆինանսավորման մեջ, այսինքն դրամական միջոցների դեֆիցիտի մեջ։ Հետևաբար կառավարության հարկաբյուջետային քաղաքականությունը պետք է նպաստեր այդպիսի բարձիկների ստեղծման, որոնք կբերեն այդ խնդիրների նվազմեցմանը կամ լուծմանը, մի խոսքով կնպաստեին բիզնեսի կայուն զարգացմանը։ Բայց մենք տեսանք մի տնտեսական հեղափոխություն, որը ոչ միայն կապ չունի տնտեսավարողների խնդիրների հետ, այլ ընդհակառակը, ավելացնելով տնտեսավարողի ծախսերը, ավելացնում այդ նույն խնդիրները, դրանով իսկ ավելացնելով նրանց գոյատևման ռիսկերը։ Հիմա խնդրում եմ պատասխանեք մի հարցի. ապակա կա փոքր բիզնեսին, այսինքն փոքր բիզնեսը կայուն զարգացման հեռանկար ունի, թե ոչ։ Ես կարծում եմ այս պարագայում ոչ։ Հետևաբար շատերի համար հարց կառաջանա, մենք ո՞նց ենք տեսնում այդ խնդրի լուծումը։ Խնդրի լուծման ճանապարհային քարտեզը մանրամասնորեն ներկայացված է լինելու կուսակցության ծրագրում։ Շնորհակալություն ուշադրության համար։ Մենք ենք շնորհակալ։ Ձայնը տրվում է դեմոկրատական այլ